Կիրանց ու լույսը բացվեց լարված ու ոստիկանական մեծ ուժերի կուտակումներով։ Փակվեց նաև Իջևան Կիրանց ճանապարհը։ Պաշտոնական հաղորդագրությամբ ուժեղացված ծառայությունը միտված է ականապատ գոտիներում քաղաքացիների մուտքը թույլ չտալու եւ անվտանգությունն ապահովելու համար։ Մինչդեռ մարդկանց վտանգը հայրենի ուժայինների կողմից էր։ Չնի Հայաստանի զորքը հանել են, այ աղբեր։ Ու դու պատկերացնում ես ինչ ական տարում աղբեր։ Ընդամենը 10-20 հոգու համար ցելի 5-600 հոգի զորք են հանել։ Բա ուր էին սրանք, արա։ Ուր էին, ուր էին աղբեր։ Էս գիրանց գյուղը, սահմանամերձ գյուղը, որ այդքան զոհեր ենք տվել, ինչի համար ենք տվել։ Ում համար ենք տվել։ Ժամը 5-ից բոլոր երեխեքին հավաքել տարել են։ Հիմա 30 հոգի են, թե 35 տեղ բաժնում են։ Ինչի համար։ Որինա ցողու ջրի համար կանգնած են այս երեխեքը։ Առավոտյան մոտ 30 քաղաքացի կար արդեն Իջևանի բաժնում։ Կարճ ժամանակից նրանց ազատ արձակեցին։ Մենք բոլորս ձեռնես բարձրացանք։ Ձեռնես բարձրացած 10 հոգով, գիտես ոնց են, որ քաշելով ամեն ինչ միտը փոկելով տանում են ու քիշի խփելով են տանում։ Ինչ իրավունք ունես գազետի իր տարածքի մեջ, վկայականով իր տարածքի մեջ մարդուն բռնուց ու ենթարկես, դա ճապոնի փաստ։ Հաստորեն դու ինքնաբերաբար սեփական ջանքերով ու ցանկությամբ մտնում ես հանցանքի տակ։ Բռնության մասին վկայություններից հետո ոստիկանությունը հայտարարեց, քաղաքացիների նկատմամբ ուշ կիրառելու տեղեկությունը սուտ է։ Պայքարի ուղին անխախտ է, մեծ ու փոքր ոտքի ելան հայրենի հողն ավելի ամուր գրկելու վճռականությամբ, գյուղացիների նյարդերը տեղի են տալիս։ Այն ինչ տեղի ունեցավ մինչև կեսօր, պատգամավոր Գառնիկ Դանելյանը որակեց օղակ օպերացիա ոստիկանության կողմից։ Ոչ մեկ իրավունքի մեջ ազատ տեղաշարժ իրավունքը խոչընդոտի։ Մեզ չեն թողնում գյուղ գնալ հիմա, տեսեք։ Ավելի ուժ մեքենայով արգելվեց Բագրատ Սրբազանի ու Գառնիկ Դանելյանի մուտքը Կիրանց, նաև այլընտրանքային աճարկուտ Կիրանց ճանապարով։ Մենք ասացինք, որ մի գյուղից մյուս տեղափոխվելու համար արտասահման չեն գնում համենայն դեպս, որ կարիք չկա ազնագիր ունենան ուղևորները։ Փող գնդապետ Աղաբաբյանը ասաց, որ կա տենց օրենք, որ այլևս գյուղից գյուղ տեղափոխվելուց պետք է անձնագիր ունենան նաև հարկը։ Գառնիկ Դանելյանին հաջողվեց շրջանցել ոստիկանական ուժերին և միանալ Կիրանցում գտնվող քաղաքացիներին։ Ավելի ուշ պատգամավորը միացավ Սրբազանին պայքարն աննահանջ դարձնելու վճռականությամբ։ Մեր սեփական երկրում ապրում են գերության մեջ, և սա չի կարող երկար տևել, անհանդուրժելի է սա։ Այն մարդիկ այնտեղ տարապում են հիմա, այստեղ ոստիկանական շարքերը կանգնած են, սև գլխարկովներն են այնտեղ, միջամայր կարմիր գլխարկեին, հիմա սև են դառել, երևի ամոթից սևացել են։ Տերոր, ահաբեկություն սեփական ժողովրդի նկատմամբ, ուրիշ բառ ու գնահատական չեմ կարող տալ։ Ամեն մի մարդու վրա կա 100-200 ոստիկան։ Այդքան կա։ Հա, անթիվ անհամար ոստիկանական ուժեր Երևանում արդեն վախեր, հիստերիա, հիստերիկ վիճակի մեջ են այս մարդիկ, տեսնում են ու սկսում է իրենց մանը։ Ինձ էլ ասում են գյուղից պետք է գնաս։ Վախի մտնոլորտ բերետավորներ, Գառնիկ Դանելյանի խոսքով ուժայինները ավելի են լարում առանց այն էլ թեժացած իրավիճակը, իսկ այս ընթացքում գույները ավելի են խտանում, անորոշությունը մեծանում է։ Իզաբելլա Հովանիսյան, Էպիկենտրոն։